անդրադառնալը հարցից մի շատ կարևոր կամուրջի մասին է, բայց մինչև այդ կամուրջին անդրադառնալը ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, քանի որ ձեր ղեկավարման տարիներին ես իմ ընտանիքով Եվրոպայից ներգաղթել ենք Հայաստան եւ Փառք Աստծո մինչ այսօր այստեղ ենք ապրում եւ հուսանք դեռ շատ կապրենք այս հայրենիքում, պարոն նախագահ, ուրեմն երբ որ ես իմ ընտանիքով արտագաղթեցինք, գազ չկար, լույս չկար, ջուր չկար, աղետի գոտին մարդիկ դեռ այդ չարաբաստիկ երկրաշարժի այդ փլատակների տակ էին ապրում, որ վիճակ էր, երբ որ ես արդեն այնտեղ էի, նախանձում էի, ասում էի, խի իմ երկիրի, իմ հայրենիքը չունի այնպեսի ղեկավար, ինչպես որ այստեղ են մարդիկ ապրում, եւ չէին ճանաչում դպրոցում ինձ հարևանները չգիտեին Հայաստանը քարտեզի վրա մի կերպ էի ցույց տալ, որ այստեղ է, վերջը։ Ուրեմն 2001 թվականին, երբ որ ձեր ղեկավարման տարիներին կառուցվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, դեպ Հայաստանի ամենամեծ հայ առաքելական Սուրբ եկեղեցին, այդ ժամանակ Ռոմի Պապը երբ որ եկավ Հայաստան, նոր այնտեղ արդեն ոնց որ մեզ իմացան, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, եւ վերաբերմունք ամբողջությամբ փոխվեց մեր հանդեպ, թե իմ դասընկերների, իմ ընկերների, հարևանների միջև այնտեղ ապրելով։ Ուրեմն հետևում էի հայրենիքում ինչ է կատարվում, ուզում էի կարոտներ, այդ որ տանջում էր, միշտ ուզեցել էի վերադառնայի այս հողն ու ջուրը։ Ուրեմն պարոն նախագահ, երբ որ վերադարձա, ամբողջությամբ փոխված էր հայրենիքս, հենց առաջի կանգառի Զվարթնոց օդանավակայանից, սկսած մայրաքաղաքի բոլոր կառույցներից, Դավթաշենը չգիտեմ, այն ժամանակ ոնց որ գյուղ էր գնացել էի, բարեկամներ ունեի, վերադարձել էի կամուրջը, վերջ շատ Դիլիջանի թունելն է, Սելիմի միջանցքը, վերջը շատ կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող կառույցներ եք կառուցել հայրենիքում, տասնյակ, 30 եւ ավել կարծեմ, եթե չեմ սխալվում, եւ պարոն նախագահ, հիմա մի շատ կարևոր կամուրջ կա, որ ուզում եմ մեր երկրում Աստված վերադառնաք, շատ եմ խնդրում եմ Աստծուց, աղոթում եմ, որ միշտ գա այդ նորից վերադառնաք եւ ղեկավարեք պետությունը, ինչպես որ հարկն է, այսպես ձեր կեսվածքով, ոչ թե խայտարակությունը, ամաչում եմ նույնիսկ մեղ Աստծուն, նայեմ հեռուստատեսությամբ իրանց այդ արարքները, պարոն նախագահ, այդ կամուրջը կարծում եմ այսօր փլուզված է, ժողովուրդ եւ պետություն Հենց սպասում եք, որ կամուրջն է արդեն ժողովուրդ, այո, այդ ժողովուրդ պետություն ժողովուրդ պետություն կամուրջը փլուզված է այս պահին։ Ես ասում ես Ես մեծ պրոյեկտները սիրով եմ, երբ որ ասում էր կամուրջը, արդեն աշխարհագրությունը ասում ես դա դրա մասին է, բավականին փորձ ունեք, ձոր կա, որով պետք է բանման, ապրես շատ լավ բան ասացիր, բավականին փորձ ունեք կամուրջների, դրա համար այդ կարևորագույն կամուրջն է, ժողովուրդ պետություն, քանի որ այս պահին ամբողջությամբ փլուզված վիճակում է, բոլոր ոլորտները, եւ տա Աստված վերադառնաք նորից այդ կառավարմանը եւ ինչ ձև եք պատկերացնում այդ կամուրջը վերանորոգել ժողովրդի եւ պետության միջեւ։ Շնորհակալություն։ Նայեք, իսկապես բանը միտքը լավն է։ Երբ է կամուրջը քանդվում, երբ վստահությունն է կորչում, չէ՞։ Նույնիսկ երկու անձ իրար հետ, եթե վստահություն չկա, հարաբերություններ չի կառուցվում։ Կամ եթե մեկը մեկին խոսք տալիս, խոսք տալու ժամանակ արդեն մտածում է ոնց եմ անելու, որ այդ խոսքս չպահեմ, էլ այդ անվստահության բանը էլեմենտներն է։ Վստահությունը վերականգնելը կամ կառուցելը մեկ տարբերակ ունի։ Խոսքդ պետք է քո գործի հետ բռնի։ Ժողովուրդն է ընտրում կառավարությունը եւ ժողովուրդը պարտավոր է պահանջել եւ պիտի պահանջի կառավարությունից կատարել բոլոր այն խոստումները, որը կառավարությունը տվել է։ Եթե կառավարությունը տեսնում է, որ կարող է խոսք տալ մեկ բան, անել ճիշտ ուրիշ բան, հետո գալ, ֆրցնել, խաբել, էլի վերընտրվել, այդ կամուրջը չի լինելու։ Ձևական կամուրջ է լինելու, գալով ասի ձեզ սիրում եմ, գիշերները երազներումս միայն ձեր մասին եմ բանանում, ձեզ եմ տեսնում, միայն դուք եք որ կաք եւ այլն, բայց սենց է կամուրջի միակողմանի է լինելու։
Ասենք քվեները միակողմանի գալով են դեպի իշխանություն, հակառակ կողմի վրա բարեկեցություն եւ այլն չի աշխատում, այդ միակողմանի կամուրջ է դառնալու։ Սենց մի նեղ կամուրջ է, որ սենց քվեն գալիս է, բայց հետ ոչ մի բան չի գնում։ Այսօր այդ վիճակն է։ 21 թվականի իրենց հոստումների, իրենց նախընտրական ծրագիրը որևէ մեկը վերցնի կարդա։ Ոչինչ չեն արել։ Ոչինչ, երևի խաղը 80%-ից ավելը ոչ միայն չեն արել, արել են ճիշտ հակառակը։ Դրա համար գամ հետևյալ է, այդ կամուրջը կառուցելը ունի մեկ բան՝ վստահություն։ Վստահության համար իշխանությունը պետք է հոսքի տեր լինի, պետք է պատասխանատու իշխանություն լինի, ժողովրդի գլխին փորձակ չբերող իշխանություն, հակառակը ժողովրդի անվտանգության եւ բարեկեցության մասին մտածող իշխանություն։ Ուրիշ ձևի այդ վստահությունը չի լինում։ Ողջունում եմ բոլորիդ, ես Լուսինեն եմ, 8 տարի պայքարի այդ բովով անցած, հենց ներս մտա լրագրողներին հենց հարցազրույցի բռնվեցի, թե ինչու եմ ընտրում ձեզ եւ Դաշնակցությանը։ Ասեմ ինչի, որտեվ ես հիշում եմ ձեր կառավարման տարիները, 8 տարի առաջ մտել եմ պայքարի մեջ, մինչ այդ չեմ զբաղվել երբեք քաղաքականությամբ, եղել եմ ակտիվ Քոչարյանի աջակից եւ բոլորը դա գիտեին, բայց Քոչարյանի աջակից դառնալուց բացի այս թվականի մայիսի 28-ին դարձա նաեւ դաշնակցական։ Ու ես ձեզ չեմ կարողանում տարանջատել իրարից, որ ասում եմ ոնց, բա դու Քոչարյանական էիր, հիմա դաշնակցություն, ինձ համար դուք նաև դաշնակցական եք։ Չեմ ուզում հիմա հարցեր տալ անվտանգությունից, որտեղ գիտեմ ձեր հնարավորությունները, միասին կարող ենք։ Իմ հարցը ավելի սոցիալական է։ Ես ներկայացնում եմ մի խումբ, որոնց մասին երևի թե չգիտեմ, ձեր մեր նախընտրական ծրագրերում կա թե չէ, միայնակ մայր եմ։ Այս հարցով ես մի անգամ դիմել եմ Գառնիկին, նույնիսկ ազգային ժողովում ելույթ ունեցավ, սոցիալնախարարին հարցեր տվեց մեր հետ կապված։ Երևի թե ես շատ ուրախ եմ, որ ունեք ծրագրեր երիտասարդների հետ կապված, անվճար կրթություն եւ այլն, բայց միայնակ մայրերը իրականում այսօր անտեսված են պետության կողմից։ Չեմ ասում են միայնակ մայրեր, որ թղթով, ուղղակի ամուսիններ կան, բայց ապրում են իրար հետ, ինչ որ նպաստ օգնություններ ստանալու համար, ոչ։ Իրական միայնակ մայրեր, ովքեր կյանքա չի ստացվում, ընտանիք ունենալ, բայց ունենում են, ուզում են նաև ունենալ երեխաներ, բայց քանի որ պետությունում ապագա չկա, չեն էլ գնա այդ քայլին։ Հիմա ես կուզենամ, որ դուք, եթե կա կամ չկա ներառեք անպայման մեզ այդ ձեր ծրագրերում, ու դա ոչ թե լինի ուղղակի օգնության տեսքում, որ X գումար տան, թող գնան ապրեն, չէ, այլ իրականում այդ մայրերը, որովհետև իմ տղան 7 տարեկան, վաղը ինքն է այս երկրի ապագան նաև, ու ես չեմ ուզենա, որ երկիրը լինի այնպիսին, որ ինքը այստեղ ապրելու տեղ չունենա։ Դա մեկ եւ նաեւ կան ծրագրեր, մի քանի տարի առաջ ես դրամաշնորհային մի փոքր ծրագիր գումար շահեցի, այսպես ասեմ, ուզում էի կանանց եւ աղջիկների համար ֆիթնես ակումբ ստեղծել։ Բայց գույքը ամեն ինչ արա, բայց չկարողացա բացել, ինքը այդպես էլ դրված է, որովհետև հարկային բեռը այնպիսի մեծ է, որ ես ինքս լինելով բնույթով ռիսկով մարդ, ես դեռ չեմ բացում, չեմ աշխատում, եկամուտ չունեմ, ինքը այդպիսի սառեցված վիճակում է։ Իսկ Լևոն Քոչարյանը գիտեմ, որ շատ ակտիվ սպորտի հետ կապված նախագիծ ունի, հետևում են, ցավոք Հրազդանից չեն կարողանա գալ ամեն անգամ մասնակցել, բայց այս առումով էլ կուզենայի, որ ձեր կարծիքը լսել, ինչ սպասել մեզ, կամ իմ նման շատ կանայք, որտեղ մայրերի ձեռքում է ազգի ապագան։ Հասկացա, լրիվ կիսում եմ ձեր կարծիքը, հիմա մեր ծրագիրը մոտակա ժամանակներում հրապարակվելու է։ Հիմա եթե Քրիստին, որ մի հատ Քրիստին ավելի կոնկրետացնի,
ծրագիրը հրապարակվելու է սոցիալ-տնտեսականը նաև եւ ունենք ընտանիքի թիրախային աջակցության ծրագրերի մասին, միայնակ մայրերն էլ մենք կմտածենք, բայց ուրիշ բանի մասին եմ ուզում ասել, մենք դաշինքի հայտարարման օրը հրապարակեցինք, որ այդ ծրագրում նաև ուզում ենք ձեր աջակցությունը ստանալ, հղում ենք հրապարակել բոլոր պաշտոնական հարթակներում կա, որովհետեւ վստահ եմ, հաստատ բաներ բաց թողած կարող են լինել կամ բարելավելու տեղ, այդ հղումը կա մեր բոլոր պաշտոնական հարթակներում, եթե որևէ առաջարկ ունեք, հիմա ձեզնից ուղիղ լսեցինք, եթե որևէ մանրամասնել կա, եթե ուղարկեք մեզ, դրա վրա ավելի կոնկրետ կկարողանանք աշխատել եւ վստահ եմ, որ կկարողանանք ինչ որ բան ունենալ, որը եւ թիրախային է, եւ ձեզ պետք է, եւ իրատեսական է։ Այ հիմա խոստանում եմ անպայման ծրագրում, եթե հանկարծ ինչ որ բան ենք բաց թողել, ուրեմն վստահ եղեք, մտցնելու ենք եւ շատ ճիշտ հարցադրում է։ Ոքի ճիշտ հարցադրում է, ուրեմն այդ հարցը պետք է այնպես լուծենք, որ այն 7 տարեկան փոքրիկը ապագա ունենա։ Ժորժ ջան, տեսեք, մեր ծրագրի մեջ սոցիալ-տնտեսական բլոկը բավականին հագեցված է ու բոլոր շերտերին անդրադարձ ունենք։ Պարզապես, քանի որ անվտանգային խնդիրները այնքան առաջնային են, մեր հանդիպումների գլխավոր հարցը դառնում է այդ, բայց իրականում էլ եթե պարզ խոսենք, առաջիկա ընտրությունները լավ ասֆալտ տանելու մասին չի։ Իրականում առաջիկա ընտրությունները Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը ու հայ ինքնությունը պահելու հարցն է։ Բայց սրան զուգահեռ մեր մոտ տնտեսական, սոցիալական, առողջապահական, կրթական խնդիրները առաջնահերթություն են ու բոլոր հարցերի լուծման մի քանիսը արդեն իմ ընկերները ասեցին, գյուղատնտեսություն, կրթություն ու մնացած ոլորտները շատ մանրամասնությամբ իմիջիալոց հաջորդ շաբաթ օրվանից սկսելու ենք հերթով դրույթներով մանրամասնորեն հրապարակենք, որտեղ միայնակ ընտանիքներից մինչև բազմազավակ ընտանիքներ անդրադարձ լինելու է ու դրանց բոլոր լուծումները առաջարկվելու։ Նայեք, մենք մի բան որ խոստանում ենք, հաստատանում ենք։ Իմ սկզբունքը հետևյալն է, քիչ խոստացիր, շատ արա, բայց հանկարծ հակառակը չլինի։ Եվ բոլոր, նաև նախագահ ժամանակ, բոլոր մարզային այցերի ժամանակ, բոլոր հանդիպումների ժամանակ, երբ որ հարցադրումներ էր եւ խոստանում էինք, արձանագրություններ կազմում, դա մտնում էր ուղղակի աշխատանքային ծրագրի մեջ, եւ միտեղ գնալուց ինձ աշխատակազմից միշտ ասում են հետեւյալը, գիտեին որ պետք է զեկուցեն, ինչ խոստում տվել ենք, ինչն է կարել, որն է կիսատ մնացել, որն է դեռ բան։ Եվ կարող եմ ասել մեկ բան, այ լրագրողները կարող են զննել չկատարած խոստում չունեմ։ Իմ ամբողջ նախագահության ընթացքում կրկնեմ, չկատարած խոստում չունեմ, որտեղ եթե միտեղ գնում ես հանդիպման եւ խոստացել ես եւ ժամկետում չես արել, ոնց որ ամաչ ես, չես զում գնաս։ Եթե այդ ամոթի զգացողությունը չունես, թքած ունես, ինչ որ բան կրուծիտներով կարած գնաս, ֆրցնես եւ այլ, այդ դեպքում խնդրեմ չի, դու կարաս հանգիստ խոստումներ տալ, չանել, հետո այդ բիոսարկդ միացնել, վերոդ գնա ինչ որ բան բառակույտով, ինչ որ ձևով, ինչ որ բաներ են մեկ ասում, մարդ շշմում է, էլի ասում ես։ Խնդրեմ, երևի վերջի երկու հարցը, քանի որ այլ, խնդրեմ։ Իմ անունը Հասմիկ է,